Կարևորը այն է, որ շինթույլտվություն տանք, քաղաքի բյուջեն լցվի, գույքահարկը թանկացնենք, քաղաքի բյուջեն լցվի, մեր հետ աֆիլացված մարդկանց տենդերներ տանք։ Կարելի տարիքի շատ դիպուկ բնորոշեց, որ եթե այդ որ ասում եք գազել, գազել, նախկինում գազելի մեջ ուրիշի մարդուն պպզած գրկած էի գնում, հիմա ուրիշի մարդուն կանգնած գրկած եմ գնում գազելների ժամանակ։ Եկավ ոչ թե գազել, այլ բարձրակարգ ավտոբուս եկավ, բայց դու չկարողացար նստել։ Ընդամենը հիացար այդ ավտոբուսով եւ շարունակեցիր մնալ կանգառում, ասում են, գիտեք ինչ կա, այդ հաճույքի համար վճարեք, որ դուք ավտոբուս չնստեցիք, հաջորդ ավտոբուսը նստեցիք եւ ոչ թե գազել։ Փաստը մնում է, բայց որ ասենք մեքենաներ են խորտակվում ջրի տակ, որ ասենք մեքենաները ջարդվում են անորակ ասֆալտի պատճառով, այդտեղ էլ իրանք չկան։ Անցած տարի ավելի քան 4 միլիարդ դրամ է եղել նախատեսված ճանապարհների հիմնանորոգում եւ պահպանություն ծրագրով։ Մի հատ ձմեռ եկավ, իրենց համար անկանխատեսելի ձմեռ։ Տեղ հսկումը պատշաճ չի արվում, ընդամենը տեղ հսկողը թուղթ է ծախում։